Yes, yes, tabu hanjernem. Endor hanjernem. En endor bare gamle tengnatun en endor. Yesum es tamandere mores hanjernis chenegetsanem. Inchen mezi karvatsanem. Նախընտրական շրջանում նման ընկերական կռիվները գյուղական համայնքներում բնական են համարվում։ Քարոշչական պաստառներ, կարքախոսների եւ ժպտացող դեմքեր, մոտեցող ընտրություններին ընդառաջ ընտրական գործընթացներն ամբողջացնող այս կարևոր բաղադրիչների պակաս Շիրակի մարզի գյուղական համայնքներում չկա։ Եվս մեկ օր եւ նախընտրական Քարոզարշավը գյուղերում կհատի իր վերշնագիծը։ Նոյեմբերի 5-ից առաջ ինչ սպասելիքներ ունեն գյուղացիներն այս ընտրություններից։ Սպասելիքներ ու այ փողոցը չի կնա ժամը չտա։ Այ ամենակարևորը որ գնինք ներսե չամր մեջ կխտվինք։ Մեծ սպասելիքներ, մեծ, շատ մեծ։ Մեծ սպասելիքներից բացի 81-ամյա գոհարտատը այլ ակնկալիք էլ ունի, որ նախորդ ընտրությունների նման այս անգամ էլ հարգելով իր տարիքը կգան ու կտանեն ընտրատեղամաս, որպիսի ինքն էլ կատարի իր քաղաքացիական պարտքը։ Գալը մարդը տանում եմ, պատահական մարդերս եմ, ես էլ ումուզեն եմ, ընդրել ընդրում եմ։ Ընդրում եմ, մենք եկերտանք կնձրենք ու կնձրենք, մեկին բիդենձրենք խո։ Թե ում են վստահելու իրենց համայնք, ընտրողներից յուրաքանչյուրն իր խղճի ձայնով է առաջնորդվելու, բայց գյուղացուցանկությունը մեկն է, որ ընտրվելուց հետո խոշորացող համայնքների ղեկավարները կատարեն իրենց նախընտրական ծրագրերի մի մասը գոնե։ Իսկ նախընտրական խոստումներ գյուղացին այս ընթացքում շատ լսեց, բայց թեկնածուներից ոչ բոլորի նախընտրական ծրագրերին հասցրեց ծանոթանալ։ Հա, դե թղթերը տվել են, կարտացել են, քաղաքին բաներ ներկայացրել են, բայց ինչ գիտես, կադարին թե չէ։ 100 պրոբլեմներ ունենք, բայց մեր խնդիրները լուծող չկա։ Հիմի հույս են տալիս, կանցնենք, ամեն ինչ լավ դեռնի։ Անցած ղեկավարության գլուխ երկուս ես ովեմ, դու ովես, չկանք էլ։ Այնքան խնդիր կա, այ աղջիկ ջան, բայց այդ խնդիրները լուծող կա։ Գյուղացուն անհանգստացնող խնդիրներն այսօր բազմաթիվ են, գյուղատնտեսական հոգսերից բացի այլ հարցեր էլ ունի մտահոգող։ Գյուղամիջյան քանդված ճանապարհներ, անմշակ հողեր, գործազրկություն, արտագաղթ, ընտրությունների նախաշեմին սրանք հողի մշակին տանջող եւ գյուղացու կյանքը փոքրինչ բարելավելու հարցում լուծում պահանջող կարևորագույն խնդիրներն են։ Նախ գյուղամիջի ճանապարհների մասին է խոսքը մեզամբ, որ գյուղամիջի ճանապարհները սարկվին։ Ժողովուրդը մեղք են։ Բոլոր այդպես ընտանիք չկա, որ դուրսը մարդ չունենա, դայիմ երեք տղես է մի դուսն են։ Կյանքը բարելավեն, ես շատ գիտեմ, ինքան բաներ ունեն գյուղացիները անելու, բայց կանեն։ Չեն կրնում, խնդրեմ, անդաշտ է, չեն կրնում, վալեն ցանեն։ Երիկ ինչ են նշանակում, նշանակում է, որ ոչ մի օգնություն չկա կողքից։ Եվս մեկ օր եւ նախընտրական Քարոզարշավը կավարտվի խոշորացող համայնքներում։ Նոյեմբերի 4-ը լռության օր է, իսկ նոյեմբերի 5-ը որոշիչ համայնքի ղեկավարի այն թեկնածուների համար, ովքեր ստանձնելու են խոշորացող համայնքների բարդ ու պատասխանատու կառավարումը։ Աստված տա թող բյուրատի գուտ ունենան դերերի համար։ Մարինե Տերբինյան, Տիգրան Կասաբյան, Օրագից։